Coppens Pond. It was like one of the schools. Բարևձեզ, ես էլ Անժելա Թովմասյանն եմ, Google-ի եթերմեք հայերի ակումբի YouTube-յան էջում եւ ոչ միայն այլ էջերում եւս կարող եք փնտրել մեզ։ Իմ հյուրն է Մեկ Հայաստան Կուսակցության նախագահ Արթուր Ղազինյան։ Բարևձեզ, պարոն Ղազինյան։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Վաղը սպասվում է մեծ հանրահավաք։ Ինչու է տարբերվելու այս հանրահավաքը այլ հանրահավաքներից, տարբերվելու եթե չի տարբերվելու, օրակարգի մասին կարող ենք իշտե շատ բացահայտ խոսել, թե ոչ, եւ միանգամից հարցեր տամ, որ դուք ազատ խոսեք, եւ արդյոք սպառել են իրենց ավանդական ճանապարհով հարցերը լուծել, բոլոր ճանապարհները սպառված են, թե միևնույնն է 17 ուժերը փորձելու են ավանդական ճանապարհով հասնել նրան, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ եթե ես խոսեմ իմ եւ մեր Մեկ Հայաստան Կուսակցության անունից, ապա մենք հրաժարական այնքան էլ չենք ընդունում, որպես այս իրավիճակի անցկալուցում երևի տեղյակ եք, որ մենք ունենք մեկ պահանջ, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր խմբակը գործել են պետական դավաճանություն, իթիվս այլ հանցանքների, նրանք հանդիսանում են Հայաստանի 3000-ամյա պատմության մեջ, կարելի ասել, աննախադեպ պետական դավաճաններ, եւ նրանց հրաժարականը ուղղակի այս պահի դրությամբ այնքան էլ չի բավարարում Հայաստանի ապագայի մեր ունեցած տեսլականի հիմքը, որտեղ նրանք պետք է պարտադիր ձերբակալվեն, նրանց նկատմամբ պետք է հարուցվի քրեական հետապնդում եւ նրանք պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության, որպես վերջից։ Հիմա ինչ վերաբերում է վաղվա հավաքին, դեսեք, այնպես որ դա կապած 1-2 հարց է, բայց այդ ճանապարհով փորձից դա նշանակում է, որ պիտի դատախազությունը գործառուցել, ինչը առայժմ չի ստացվում։ Սպառել է այդ ուղությամբ աշխատանք տանելը, թե դեռ սպառված չէ։ Ես չեմ կարծում, որ սպառված է այդ ուղությամբ աշխատանքը, չնայած որ դատախազությունը հեռացել է իրավունքից և դատախազական համակարգը վերածվել է այսօրվա դավաճանական խմբի քաղաքական խմբի անդամի ստատուսին է ստացել, և հետևաբար նրան պետք է հարկադրել վերադառնալ իրավունքի տիրույթ և իրենց որոշումները կայացնել ոչ թե ըստ իշխանության քաղաքական շահերի նպատակահարմարության, այլ բացառապես իրավունքի տիրույթում, որ պահին մենք կարողացանք դատախազությանը վերադարձնել իրավունքի տիրույթ, այդ պահին մենք ունենանք և պետական դավաճանության հիմքով քրեական գործի հարուցում, և Նիկոլ Փաշինյանի և նրա հանցակիցների ձերբակալություն, ապա նաև կալանավորում։ Ասենք հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը. Ինչ վերաբերվում է բաղվա սպասվող հավաքին, ապա ինչով է դա այս հավաքը առանձնանում մնացածից, որ հայերենի փրկության շարժումը ժամանակ տվեց մեր, այո, սխալ է ասել 17 ուժեր, պետք է ասել հայերենի փրկության շարժում, ունի անուն է կոչվում, եւ կոչվում է հայերենի փրկության շարժում, իրականում 17 չի, ավելի շատ են կուսակցությունները, ուղղակի քանի որ պատերազմի ժամանակ կազմակերպող հավաքներին մասնակցում են 17 ուժեր, ապա նաև 2-3 անգամ հայտարարությամբ հանդես եկան այդ կուսակցությունը, դեպքում մնաց ժողովրդի լեզվի, մնաց այդ 17 կուսակցությունը, բայց իրականում դա հայերենի փրկության շարժումն է, որը հետագայում հիմնադրվեց որպես վերկուսակցական ինչ-որ մի գործընթաց, քաղաքական շահերից շատ ավելի բարձր, և հիմքում դրված մեկ հիմնական նպատակ դա հայերենի փրկությունն է, փրկությունն է օտար թուրքական լծից ազատագրելու և ազգային պետական շահի վրա հիմնված ուժեղ ազգային կառավարություն ձևավորելու նպատակով։ Հիմա տեսեք, մեկ ամիս ու կես, գրեթե 2 ամիս հայերենի փրկության շարժումը այսպես զանգվածային միջոցառումներ չնախաձեռնեց։ Չնախաձեռնեց ինչի՞, որովհետև հաշվի առնվեց, որ պատերազմից հետո հասարակությունը գտնվում է շոկի մեջ, նրանք չեն հասկանում, թե իրականում ինչ ենք մենք կործրել, ինչի հետևանքով ենք մենք կործրել, ով է դրա պատասխանատուն, և ինչ հնարավորություն կա այն վերականգնելու կորուստը։ Այս 1.5 ամիսը բավական տևական ժամանակ էր, որպեսզի հասարակությունը խորությամբ ընկալեր կորուստի ծավալը, մասշտաբը, աղետի մասշտաբը, և հանձնառություն ստանձներ իրավիճակը շտկելու և Հայաստանում հայկական շահի վրա հիմնված իշխանություն ձևավորելու հարցում, որովհետև գիտեք, որ աշխարհը խոսում է իշխանության հետ, որոշումները կայացնում է իշխանությունը,
եւ այդ որոշումների հիմքում կամ դրվում է ազգային պետական շահը, կամ դրվում է թուրքական ադրբեջանական շահը։ Այսօր մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանում քաղաքական բոլոր որոշումները կայացվում են թուրքական ադրբեջանական շահերից ելնելով, հետեւաբար սա պետք է որ առաջ ավարտվի, ներխորին համոզմամբ դա պետք է ավարտվի քրեական գործի հարուցման ու ձերբակալությունով, եւ այս 1.5-2 ամսվա ընթացքում հասարակությունը տրվեց հնարավորություն առավել խորությամբ հասկանալու շոկից դուրս գալու եղածը վերաիմաստավորելու եւ կոնկրետ գործողությունների դիմելու հանձնառություն ստանձնելու համար։ Տարբերվելու է իր էներգիայով, տարբերվելու է իր էներգիայով, իր մարդաշատությամբ, հասարակության համոզմունքը կմոբիլիզացիոն ռեսուրսի ցուցադրությունով, այսօրվա իշխանության գործողությունների դատապարտող հասարակության հսկայական շերտերի մասնակցությամբ ծույց դնել Հայաստանում առկա ներքաղաքական, ներպետական ճգնաժամը, եւ որը որ պետք է հանգուցալուցվի։ Տեսեք, պարոն Վազինը, շատերի դեպքում խոսում եմ, ասել այն ինչ որ իրենք պիտի ասեն, մեզ համար ոչ նորություն է, ոչ էլ հետաքրքիր է։ Պիտի գաք ասեք Նիկոլ Փաշինյանը, դավաճան է, համագործակցում է թուրքերի ադրբեջանցիների հետ, շարունակում է տալ վաճառել մեր երկիրը, այսպիսի դավաճանական գործողություններ են եղել պատերազմի ժամանակ եւ այլն եւ այլն։ Այդ իմաստով ոչ մի հետաքրքիր բան չկա։ Դրա մասին գիտեն այն մարդիկ, որ գալի են, դրա մասին լսում են արդեն 3 ամիս է, գուցե դրանից առաջ է լսում են։ Ակնկալում են շատ ավելի հստակ գործողություններ, երբ կլինեն այդպիսի գործողություններ։ Եվ եթե ես այս հարցը էլի եմ տվել, եթե ասում ենք, որ պիտի համապատասխան քրիտիկական զանգված հավաքվի, հա, որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ժողովուրդը պիտի պահանջի, է կարող է 50,000 մարդ հավաքի, Նիկոլ Փաշինյանն ասի, չէ, 50,000-ը բավարարի, դի 100,000։ 100,000 մարդ հավաքի, ասի, չէ, 100,000-ը բավարարի, մայս կգնամ, չգիտեմ, Իջևանի ծաղկապտի, ես իմինչի գյուղի մարդկանց կհարցնեմ, իրենք ասեն, չէ, դու մնա։ Ուզեմ ասեմ, մի ավանտյուրիստի էլ գործ ունեք, որ հաստատ այս իմաստով ինքը ինչ որ բաներ կգտնի եւ կշահարկի։ Իրականում դուք ճիշտ եք, մենք գործ ունենք մի տեսակի հետ, որին մարդ դժվար է անվանել, բոլոր իր բնութագրումներով, որակական, հոգեբանական հատկանիշներով, արժեքային համակարգով։ Իրականում արժանապատվություն գոյություն չունի, ինքնասիրություն գոյություն չունի, հետևաբար հանրային ճնշման աստիճանի ատմոսֆերի բարձրացումը իր հետևից նաև բերելու է հասարակության նորանոր շերտերի միացում։ Գիտեք, մեզ մոտ ժողովուրդը ընդհանրապես սիրում է, երբ որ գնում են հաղթող գործընթաց, երբ նրանք ցանկանում են միանալ հաղթող գործընթացին, ես ձեզ հավաստիացնում եմ, որ այսօր այս իշխանության կողմնակից իրենց ներկայացնող մարդիկ իշխանության փոփոխությունը առաջինն են բարձրացել հայերենով այսօրվա իշխանությունը։ Դա այն ժողովուրդն է, որը գնում է քվյարկում են ընտրություններին ըստ իշխանության ցանկության։ Դա այդ նույն ժողովուրդն է, որ երբեք չի ըմբոստացել, իրենք այդպես ասած իրենք հարմարվող մարդիկ են, իհարկե միշտ ցանկացած հասարակության միջ պայքարող տեսակ ավելի փոքր է։ Դա մեն Հայաստանում չի դնում, ոչ աշխարհում այդպես։ Ինչ որ դուք ասում եք, թե մենք ավակենք 50,000 ինքը կասի բավարար չէ, ավակենք 100 կասի բավարար չէ, դեք մենք իրեն եթե լսենք, եթե դու գործողությունների չգնաք, ասենք այդ բայն հավաքվեք, ազատություն հրապարակ, գործողություն ասելով ինչ են, գործողություն ասած, այսինքն մարդը արդեն իսկ չգիտեմ 10 անգամ 20 անգամ դուք իրավաբան եք վստահաբար, եթե շատ ավելի լավ գիտեք, թե քանի հակասահմանադրական գործը քայլ է կատարել այս մարդը, բացի դրանից, ասենք հայերենի դավաճանությունից ավելի բան կա, այս ակնհայտ է, երկիրը հիմա այսպես եղել, թե այնպես եղել չկա, տարածքները ինքը հանձնել է ադրբեջանցիներին եւ շարունակում է հանձնել, ուղղակի գնալ եւ ասել այս մարդը չպիտի լինի, փրկության կոմիտե է ստեղծվում, չգիտեմ, շարժում է ստեղծում, հետևից կայս կամ ուշ գնում է ինչու ոչ եւ ինքնահռչակ ու սկսում է այդ բաղից աշխատել։ Տեսեք, իրականում թվում է, թե արագ լուծումները շատ ավելի հեշտ է եւ իրավիճակը լուծեն, բայց եթե ավելի խորքային նայեն, կնկատենք, որ դրանք ավելի նոր խնդիրներ առաջացնեն։ Ինչու՞, որովհետեւ ամենօրյա ներկայությունը այնքան խնդիրներ առաջացնում, որ գուցե ռիսկ արժեր ռիսկի գնալ։ Ես ասել եմ մեկ առիթով, ու ես կրկնեմ, որ լեգիտիմ իշխանության ձևավորման միակ աշխարհում ընդունել տարբերակ ընտրությունը, ուրիշ ճանապարհ չկա լեգիտիմ իշխանություն ձևավորելու։ Պատկերացրեք, մի իրավիճակ հավաքվել է 100,000 մարդ, 100,000 մարդը գնացել է կառավարական շենքերը վերցրել է, ընտեղ նստել է, ասել է ես իշխանություն եմ այսօր։ Այլևս այդ 17
ուժը, փրկության կոմիտեն եւ այլն եւ այլն, դուք կներկայացնեք Վազգեն Մանուկյանին։ Ճիշտ, Անդրանիկ Վազգեն Մանուկյանին, Վազգեն Մանուկյանին։ Ձեր ստանձնեք աշխատասենյակում վարչապետի ըստում հրամաններ է Արցախում։ Այստեղ արդեն մենք ընդդիմ ունենանք աշխարհի եւ ներսում ցույց տալու թե մենք ներկայացնում եւ ինչպեսի մանդատով ենք։ Այն աշխարհը, որ ոչ մի ձայն չանեց, Լոնդոնում միացում գծել են, արդեն 2 ամիս դրա մասին խոսում են։ Ամենայն դեպքում 20,000 մարդ է գնացել, մի ձայն չկա։ Որը մտեսեք, ամենայն դեպս մենք ուզենք թե չուզենք պետք է շփվենք աշխարհի հետ եւ պետք է խոսենք աշխարհի աշխարհական կենտրոնների հետ հայկական շահ արաբելագույնը ցույց տնելու եւ դա արաբելագույնը արդյունավետ իրացնելու նպատակով։ Եթե մենք ունենք խնդիր ներկայացուցիչ, թե մենք ունենք ներկայացնում առհասարակ, ապա նորից էլի պետք է գնանք հերթական ընտրությունների կամ պետք է գնանք արտահայտ ընտրական process-ների։ Նշանակում է, որ ամեն դեպքում մենք կամ պետք է խնդիրն իրավական լուծում հետեւյալն է, որ առնվում է քրեական գործ պետական դավաճանությունը, ձերբակալվում են խմբի բոլոր անդամները եւ ազգային ժողովը ձևավորում է նոր կառավարություն, նշանակում է նոր վարչապետ եւ նա արդեն լիակատար ունենալով իրավական ամբողջ մանդատի բազան նա գնում է արդեն իր գործը անելու, կամ մեզ ստացվում է ստիպել իմ քայլադաշինքին, որպեսզի իրենք անվստահություն հայտնեն, ռազմական դրությունը վերացնեն եւ անվստահություն հայտնեն իրենց ղեկավարին, կամ ճնշել գործող այդ սուբյեկտին, որպեսզի ինքնական հրաժարական տա կամ կամերից ոչ մի բան չի աշխատում, արդեն 3 ամսից ավելի է, իսկ ինչ վերաբերում է միջազգային կառույցներին, դուք որ շատ լավ գիտեք, արդեն 3 տարի ինչպես աչք փակեցին բոլոր հակաօրինական քայլերին, ինչը որ անում էր Նիկոլ Փաշինյանը։ Հիմա նստենք, տեսնենք, թե միջազգային կառույցները էլի ոնց են լրել այն աչք փակում, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը հանձնում, որովհետև վախ ունենք, որ մենք մեր երկրում վերականգնենք, հա՞, չգիտեմ, բարինասիրական ուժեր ասեմ, ինչ հայկական ուժեր, հայ ուժ ասեմ, ոնց ասեմ, գան իշխանության, վախենանք, թե վաղ այդ կառույցները չգիտեմ ինչ պիտի անեն։ Իրենք էլ են աշխատելու Նիկոլ Փաշինյանի բոլոր գործողությունների վրա։ Միջազգային կազմակերպությունների վարկագիծը ինչ խոսքամած են տարակուսանքի առաջացնում եւ կարծում եմ սա առանձին զրույցի նյութ է գնահատական տալու նրանց այս 3 տարվա գործունեությանը, թե ինչպես են ներվացել եւ շեղվել իրենց հրճակած արժեքային համակարգից եւ ինչպես են երկակի, երբեմն երրակի եւ քառակի ստանդարտներով առաջնորդվում նույն իրողությունների նկատմամբ, կախված թե այդ գործողությունները ովքեր են անում եւ ինչ նպատակով, ակնհայտել որ ամբողջ արևմուտքը վերջին 3 տարին լրեց բոլոր տեսակի աշխցակող եւ աղաղակող ժողովրդավարական process-ների որոշումն նախաձեռնեց իրավունքի համանուսամ կոպիտ խախտումների, մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումների, որևէ լրություն եղավ, որևէ հայտարարություն մենք չլսեցին ոչ Եվրոմիության դեսպանատանից, ոչ Միացյալ Նահանգների դեսպանատանից, դա առանձին գնահատական կտրվի կարծում եմ ապագա իշխանությունների կողմից։ Ինչ վերաբերվում է արագ լուծումներին, գիտեք, երբեմն քաղաքական գործիչները, որոնք ղեկավարում են գործընթացը, կրում են ամիջական եւ անձնական պատասխանատվություն ընդունված որոշումների եւ դրա իրագործման արդյունքում հետևանքների համար։ Որպես շարքային քաղաքացի մասնակից, իհարկե մարդկանց էմոցիաները լարված են, հարցերը բրկված են եւ ցանկանում են տեսնել եւ արագ լուծում հասկանալով, որ ավել այս իշխանության այդ ցենյակներում մնալը հղի երկրի համար միգուցե անդառնալի, չնայած չեմ կարծում, որ մենք ունենք անդառնալի հետևանք, բացի զոհերը, որ մենք ունեցա, մարդկային կորուստները արդեն 6000-ից վստահ են կանցնի, մնացած ամեն ինչ վերականգնվող է, իհարկե ժամանակ է պետք աշխատել, է պետք դրա համար այն ինչ որ տեղի ունեցած ստատուս քվոն մեծ հաշվով խախտեց եւ հիմա պետք է ձևավորվի նոր ստատուս քվո եւ աշխարհակաղակական ուժերը եւ ռեգիոնում ակտիվ շահեր ունեցող երկրները իրենց շահերը առայժմ միջև վերջ չեն իրացրել եւ դեռ չեն բարձել հարաբերությունները իրար մեջ։ Հետեւաբար ասել, որ ամեն ինչ ավարտված է, դա այդպես չէ։ Բայց մեր խնդիրը որն է, մեր ներսում մենք պետք է կարողանանք համախմբվել, մենք պետք է կարողանանք դիտակցել այդ հավաքական շահը, մեր պետության գինը, պետականության արժեքը եւ միանը կպնել պետության կառուցման գործին եւ առաջ գնալ, բայց ոչ ձեմ կրկնում, եթե այսօր ընդդիմության առաջնորդները որոշեն գնան հակասահմանադրական որևէ ճանապարհով, ապա դրա ամբողջ պատասխանատվությունը բնականաբար կգնա ընդդիմության առաջնորդների վրա, հետագայում մենք կտանք հնարավորություն այս իշխանությանը լրիվ լեգալ օրինական հիմքի վրա քրեական գործեր հարուցելու եւ իրական ժամկետների ուժերներին, հարթողներին,
հիմա մենք այսպես նստենք, տեսնենք, թե պարտողականությունը ինչ շարունակական ընթացքին հետևենք, եւ մեկ էլ մյուս կողմից հիասթափության մեջ շղթա, որ ընդդիմությունը վարանում է, մեզ պետք է սահմանադրական ճանապարհ, մեզ պետք է չգիտեմ, ես չիճան, որում ես ասեմ, շատ ընդդիմադիր գործիչների կողմից, այլևս հնչում են այդպիսի հայտարարություններ, որ պետք չէ սահմանադրական այսպես ճանապարհը, մենք գործ ունենք, ապիկար դավաճան, ես չեմ մտնում այդ գործիչների թվի մեջ, որովհետև ինքը դնելով իրավական շատ լավ գիտեմ իրավունքի ուժը եւ դրան հետեւելու անհրաժեշտությունը, դա այլ խնդիր է։ Այն բոլոր առաջնորդները, որոնք գտնում են, որ կա այս իրավիճակի սահմանությունը, որ այդտեղից դուրս լուծում, ապա նրանք ազատ են առաջնորդելու իրաց հետևորդներին, որ ես գտնում եմ, որ չի հաջողվել։ Ես չեմ կարծի, որ չի հաջողվել, ես կկնեցի, ես ասեցի իմ փոքրիկ սկզբում, որ մենք ունեցանք վերջին 30 տարվա երևի թե ամենաաղետալի եւ ամենածանր պատերազմը եւ հասարակության գերակշռող մեծամասնությունը գտնվում էր շոկի մեջ, չէին հասկանում, դեռևս գերակայում էին կամ ակտուալ էին դեկան նախկին, այսպես նախկինների վերադարձ թեզերը, որոնք ժամանակի ընթացքում, ասենք արդեն այս վերջին մեկ-ես ամսվա ընթացքում մաշվեցին, ուղղակի հալվեցին եւ դա այլևս ոչ մեկին հետաքրքիր չի, հասարակության մեջ գնում է հասունացման գործընթաց, սա բնական process-ը, եւ մենք պետք է ունենալ համազգային կոնսենսուս, պետք է լինի ուժերի կոնսոլիդացիա, հատկապես եթե մենք ելնում ենք նպատակից, թե մենք ինչ նպատակով ենք ուզում իշխանություն ունենալ, ապա այդ նպատակը ենթադրում է ուժեղ մանդատ, բարձր լեգիտիմություն, շուհամ ազգի առաջնորդություն, որովհետեւ մենք կարողանանք ամբողջ աշխարհին եւ Հայաստանում եւ մեր թշնամի հարևաններին ցույց տալ հայկական ուժը։ Եթե մենք ներսում չկարողացանք մեր խնդիրները լուծել, արդյունավետ, էֆեկտիվ, գրագետ, կազմակերպված եւ միասնական օրակարգի վրա, ապա մենք նորից էլի ընկնվելու ենք երկրի խնդիրների մեջ։ Երկրի իշխանություն Հայաստանում ունենալ չի կարող, որտեղ եթե պատկերացեք մի սցենար, գնաց ժողովուրդը, մտավ շենքը վերցրեց, ինչ-որ մեկը նստեց կաբինետը, ես եմ վարչապետը, նա էլ ինչ-որ մի բունկեր է զայֆերը անում, ասում է վարչապետը ես եմ։ Ինչ է ստացվում, ոստիկանությունը պարակտվում է, երևի չգիտեմ, բանակը պարակտվում է, երևի չգիտեմ, չգիտեմ պետական մարմինները ոնց են գործում, են ընտրում իրենք ես վարչապետ։ Եթե պետք է երկի փլուզման մասն է, պետականության փլուզման մասն է, իհարկե պիտի գնալ նաև այնպիսի քայլերի, բայց ես ուրիշ հարց եմ ուզում տալ, պարոն Ղազարյան, տեսեք, 96, 7, 8-ին հատկապես սրվեց իշխանության վերնախավում, հա, լարվածությունը, որ հայ-թուրքական հարաբերությունները պիտի ավելի բարեդրացական լինի, Լևոն Տեր-Պետրոսյանական թեզը, այդ հողերը մեր ազատ ագրած պիտի վերադարձնենք, բայց կար միթե, որ դրա հետ համաձայն չէ։ Էնպես չէ, չէ՞ որ ժողովուրդը դուրս եկավ, դուրս ասես, չէ, Լևոն Տեր-Պետրոսյան, մենք հայ-թուրքերը չենք ուզում, որտեղ դա մեր ոչնչացումն է եւ այլն, եւս էնպես չէ, որ դուրս եկան, ասես, չէ, այդ ազատագրված տարածքները չեք վերադարձնելու։ Իհարկե եկան անձինք, իդեմս Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Ժամանակ Սամվել Պապայանի, Արկադի Ղուկասյանի, այսպես կարող եմ անունները թվարկել։ Իհարկե եկան անձինք առաջ, որ ասացին ոչ, այդպես չի լինելու, երկու կամայնություն ունեի, որ պարտադրեցին մյուս թևին, որ ինքը հրաժարական տա, եւ ժողովրդը հրապարակում չէր, որ այդ հրապարակում գնացին էլ։ Հիմա գուցե այդ անհատների խնդիրը կա, այդ առաջնորդների խնդիրը կա, որ կարողանան ես կամայնությունը թելադրեն եւ սպասեն, ասեն, այ ժողովրդը մեր հետ էլ իսկ պիտի գա, ժողովրդը գուցե լռելի այն կհամաձայնի, կտանի այդ անգոլը, գուցե տանից դուրս չի գա, մենք այդ չի, որ միշտ սպասեն, որ ժողովրդը պիտի հրապարակ դուրս գա։ 2018 թվականի հեղափոխություն կոչվող այդ իրադարձության սինդրոմը դեռ երկար է մեզ այսպես ուղեկցելու եւ մեր մտքում իդեա ֆիքս մնալու, որ ամեն ինչ ժողովուրդը պետք է որոշի եւ բոլոր արդեն դեպքում պետքա ժողովուրդը հրապարակում գտնվի եւ կարծիք հայտնի, դա ուղղակի անդուրադրելի է, դա ամենասխալ բանն է, մենք էստեղ պետք է նաեւ դնենք մեր եւ շեշտը եւ ուշադրությունը նաեւ կառավարման համակարգի ներսում հակակշիռների ձևավորման եւ հայկական շահի վրա հիմնված մարմինների, ինչպիսին է ազգային բանակ, հայկական ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայությունը, որոնք պետք է գործեն ոչ թե քաղաքական իշխանության կմաճուկների դիրույթում, այլ օրենքով եւ սահմանությամբ իրենց վերապահված գործառույթներին։ Ես ձեզ մի բան ասեմ, պայմանական, եթե գլխավոր շտաբը գործեր համառոցը մոլեկտերով իրեն տրված լիազորությունների սահմաններում, ապա մենք հոկտեմբերի առաջին 10 օրվա ընթացքում այլևս չենք ունենա Նիկոլ Փաշինյանն ասել, որ շփումներ ունենք, ունենայինք որևէ զինվորական մասի նկողում որպես բանտարկյան։ Դա իրենց պարտքն էր, իրենք դա պարտավոր էին անել։ Այլապես զինված ուժերի հրամանատարը, որ գլխավոր շտաբի պետն է, ներկայումս անձամբ է պատասխանատվություն կրում, առնվազն հոկտեմբերի 19-ին, Նիկոլ Փաշինյանի մասին խոսքը, հոկտեմբերի 19-ից առնվազն հետո բոլոր
մարդկային եւ տարածքային կորուստների համար։ Էլ չեմ ասում հոկտեմբերի 3-ին։ Գիտես, պետք է հրապարակային անդադարձ չի։ Եկի պետք է ընչեցի, որովհետեւ իրենք պարտավոր էին կասեցնել պետական դավաճանությունը, որովհետեւ իրենց վրա է դրված զինվորների կյանքի առողջ սանապահովումը, իրենք էին պարտավոր ապահովել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Տեսնում եք ինչ է պատահում այսօր։ Իրենք ընդունեցին, որ զգուշացվել է, որ Թուրքիա ադրբեջանական ու անդեմ եկել կարողանա։ Նաև ասեց, որ 3 օրվա ռեզերվ ունենք, այնուհետև ստացվում է առաջարկություն եւ այդ քաղաքական ղեկավարությունը դեմ է գնում ռազմական ղեկավարության կարծիքին եւ ասում է, որ մենք չենք կանգնացնելու մինչեւ ադրբեջանի դրոշի օրը Շուշին չհանձնենք, ոչ մի պայմանագիր չստորագրվելու։ Եվ ես մեկ դավաճանական քայլ, դավաճանական քայլեր ավարտելու են։ Տեսեք, եւ երկրորդ նախագահ, եւ երրորդ նախագահ իրենց հարցազրույցներում ես կարմիր թելով անց էինք ասում դավաճանության մասին։ Նա ամեն միտք իր մեջ պահոնակում էր հանցակազմ նոր քրեական գործ առաջացել։ Ես հենց այդ հարցին եմ ուզում հետ ասել։ Ես հետաքրքրական ասեմ ձեզ, բոլորն են խոսում, որ տեղի է ունեցել դավաճանություն։ Մի մասը դա ասում են ուղղակիորեն, իրավաբանները դա ասում են հաղորդում ներկայացնելով հանցակործության մասին, դա ամբողջ իրավաբանական մասնագիտական հանրույթը պրոֆեսիոնալ եւ պրակտիկ եւ գիտակադեմիական մի կարծիք ունեն եւ մի ձայնով գոռում են, որ տեղի ունեցել պետական դավաճանություն եւ դավաճանը, գլխավոր դավաճանը պետք է ձերբակ կալվի գոնե նոր դավաճանությունները խախանելու նպատակով քաղաքական գործիչների մի մասը ուղիղ խոսում են, որ եղել է պետական դավաճանություն, նախագահները անուղղակիորեն ասում դրա մասին, որտեղ ուղիղ չեն ասում պետական դավաճանության մասին, բայց դրանց ցանկացած արտահայտած միտքի մեջ պարունակում է նոր հաղորդում հանցագործության մասին, որը պետք է հավեսի պետական դավաճանության հոդվածով։ Դատախարությունը նորից եմ կրկնում, քաղաքական մարմին է դարձել։ Նրանք իրավունքից այնքան են հեռացել, դուք որ տեսեք, թե ինչպես են որոշումները կայացվում եւ ինչպեսի առհամարան կդատավարական ժամկետների, թե ինչպես են ծաղրում դատախազները, որտեղ իրականում դեք երբ որ դիմում ատում, ասենց ասած, այսինքն հաղորդում ներկայացնող անձ անձագործության մասին մասնակցությամբ իրավաբան է, դեռ ավելին գիտությունների տեխնացու, դոցենտ, դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս կամ ասեն վաստակաշատ պաստաբաններ, նախկին դատախազներ, նախկին քննիչներ, քննչական մարմինների ղեկավարներ մի ձայնով գտնում են, որ սա հանցագործություն տալիս են հաղորդում հանցագործության մասին, իրենք ցինիկաբար իրավունքի եւ օրենքի կոպիտ խախտումով հանցավոր անգործություն ցուցաբերելով հրաժարվում են քրեական գործարուցել եւ ինչ որ բան են հորինել, կծել ինչ որ հարուցված քրեական գործին։ Նման դատավարական ընդհանրակարգ օրենքով նախատեսված չի։ Այն 3 հաղորդում է ներկայացվել, 3-ի պարագայում է տարել են, կծել են նոյեմբերի 19-ին հարուցված ինչ որ մի քրեական գործի հետ, որը ընդամենը 20%-ով է առնչվում այն նյութերի, որ տրվել է այս 3 հաղորդումների մեջ։ Այսինքն իրենք տանում են քաղաքական աջակցության պայքար, որն ուղղված է այս իշխանության պաշտպանության։ Այս վերջին փուլում տեսեք, թե քաղաքական հետապնդումների շղթան, ինչը շատ 3 չի առաջին օրը, ճիշտ ասած չեմ բարձրացնում, բայց ես առանձին 2 քաղաքից գիտեմ, 3 եւ 3 չի առաջ օրը ազգային հավատարմություն են կանչել, այն ակտիվին, որ հանրահավաքներին մասնակցում է, ես կուզենայի նաեւ դուք հրապարակային խոսեի սրա մասին։ Հավելում հենց նորից զանգահարեց ֆերմեր Տիգրան Եղոյան, որ բավականի ակտիվ է հայացքներ ունի եւ ազգինը խնդրեց, որ բիզի դես փոխանցեմ արցնելով ընդդիմադիր ուժերի ղեկավարները տեղյակ են, թե ինչ հանդածանքների են ենթարկվում մարզերում ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիները։ Ես գիտեմ, ոչ հարեցավանում 3 կետման եղել է Եղեգնաձորում, այսինքն ես Ես խնդրում եմ մեր հայրենակիցներին վայկյան անգամ չընկրկել, մի վայկյան չկասկածել մեր հաղթանակի վրա, մենք պետություն չենք կորցնելու։ Հայրենիքի փրկության շարժումը ունի ձևավորած իրավական հանձնախումբ, մենք ունենք մեզ հետ աշխատող, համագործակցող հարյուրավոր փաստաբաններ, իրավաբաններ, որոնք պատրաստ են ցանկացած կանչի դեպքում օգնության հասնել մեր քաղաքացիներին, որոնք ենթարկվում են քաղաքական բռնաճնշումների։ Խնդրում եմ ինչ-որ մի ձևով կապ հաստատել ինձ հետ կամ իրավական հանձնախմբի Facebook-յան ներջին, անմիջապես կապվեն իրենց հետ, տրամադրեն փաստաբան եւ իրավական ամբողջ օժանդակությունը։ Մենք դա ունենք, խնդրում եմ ձեզ, յուրաքանչյուր անձ, ով կնկատի, թե կուզե վանողակիորեն, որի նկատմամբ իր հայացքների համար իրականացվում է պետական որևէ ապօրինի գործողություն, անմիջականորեն բարձրաձայնեք կամ դիմեք մեզ, մենք ձեր շահերը կներկայացնենք եւ արդյունավետ պաշտպանենք։ Ինչպես գտնել հասարակական իրավ պետք է հայերենի փրկության շարժման իրավական հանձնախումբ։ Շատ լավ է, որ ես բարձրաձայնեցի, որտեղ ես եմ 3-3 չի առաջորդել լսել, հա,
այսպիսի քայլերի մասին։ Դուք մասամբ խոսեցիք, պարոն Ղազինյան, ես երկու նախագահների խոսքից երկու բան կառանձնացնեմ, կխնդրեի ձեր կարծիքը։ Երկրորդ նախագահը այն, որ մասնակցելու են կենտրոններին, արտահայտություններն են եւ կրելու են արտահայտությունը, որ մեծ իրադարձում, այսինքն մեծ իրարանցում առաջ բերեց եւ իրենց մոտ եւ ընդհանրապես հանրության մոտ։ Իսկ երրորդ նախագահի խոսքից ճիշտ մի քանի բան, շատ կարեւոր բաներ, դեռ ռազմական առումով է դավաճանական ողջ պլան ինչ եղել, դրա մասին խոսեց։ Իհարկե շատը նա դատվեց եւ վիճարկելի բաներ այն, որ նաև հարցազրույցում այսպիսի բան հնչեց, որ ապրիլյան պատերազմը դադարեցնելուց հետո շատ այսպիսի բան հրապարակ եկա, որտեղ դի տարածքները վերադարձնեն։ Ես չեմ հիշում այսպիսի բան, որ ապրիլյան պատերազմից հետո տարածքների վերադարձի մասին խոսք է եղել, եւ արդյոք ճիշտ ներկայացվեց հանրությանը երրորդ նախագահի կողմից տարածքների հարցի, այն մեր կործած 5 տարածքների, 7 տարածքների հարցը, եւ էլի մեծ տեղի տվեցին, որ այսօրվա իշխանությունը իր ավանդյունը շատ լավ մանեցնի։ Տեսեք, դուք տվեցիք երկու հարց, որը մենք կապած են ներքին քաղաքական գործընթացներին, երկրորդը կապած է Արցախի տեսականին։ Ես կուզեմ սկսել երկրորդից։ Տեսեք, ի սկզբանե 94 թվականից այս կողմ եղել է երկու հիմնական դոմինանտ թես։ Առաջինը Սերգո ջան, լավ չես ապրելու, մինչև Արցախի հարցը չլուծվի, պայմանական մարդկանց ասում են, որ դուք վատ եք ապրելու, գտնվել շրջապակում մեր տնտեսությունը, շատ ծանր եք գտնվել, ավարտեմ ես, հա։ Երկրորդ թեզը, որ ասեց, ոչ մի թիզ էլ չենք զիջելու եւ զարգանալու ենք 100 տարի։ Տեսեք, երբ 98-2008 թվականներին երկրորդ թեզը հաստատվեց, որ այո, կարելի է չխոսել զիջումների մասին, կարելի է ընդհանրապես չմտածել որևէ բան, որևէ մեր ազատագրած եւ այն հողը, որի վրա կանգնած է հայկական զինվորը, արդեն իսկ համարվում է հայկական տարածք, եւ այստեղ պատմական այսպես դիսկուրսները ուղղակի տանում են փակուղի, կա փաստ, որը պետք է արձանագրվի, որը պետք է դնա առաջ։ Մենք այդ պահին ունենք հայկական զինվորի տիրապետության տակ գտնվող կոնկրետ հայկական տարածք, եւ այնուհետեւ 2008 թվականից հետո նորից ժառանգության մեջ դրվեցին այսպես փոխզիջումային տարբերակները, եւ այս երկու դիսկուրսի մեջ երկրորդը առնվազն ապացուցել իր կենսունակությունը, որ եթե դու ի սկզբանե քո քաղաքականության հիմքում չես դնում ինչ որ բան հանձնելու դրամատրություն, եւ դնում ես այսպես, ասենք, շատ բարձր նշաձող, ասելով, որ գիտես, ու եղել է պատերազմ, պատերազմին դու պարտվել ես եւ ունես ես իրավիճակ, ինքդ էլ դա ընդունել ես, ինքդ էլ դա հաստատել ես, հետեւաբար դա իրավիճակ է, որը պետք է հաշվի առնվի։ Դա բնականաբար բանակցություններ են, կարելի է եւս 30 տարի բանակցել, ուշադրությունը կենտրոնացնելով ներսում տնտեսության, իրավական համակարգի, զինված ուժերի մարտունակության, սպառազինությունների արդիականացման, բանակի պրոֆեսիոնալիզացման, տարբեր հարցությունները, մշտապես պատրաստ լինել ցանկացած դեպքում ագրեսիան դիմակայելու։ Շատ հաճախ մեզ մոտ բերվում է օրինակ Իսրայելի տարբեր, ասում տեսեք, Իսրայելը ամեն օր գտնվում է ամեն վարքյան պատերազմի դրամաբանության մեջ, դրամատրության մեջ։ Նրանք չեն դադարում ապրել եւ մտածել պատերազմի մասին։ Իրենց մոտ բոլոր ոլորտների զարգացման հիմքում դրված է անվտանգությունը։ Նրանք անվտանգության վրա է հիմնված ցանկացած ոլորտի զարգացման ռազմավարությունը։ Այնտեղ եթե ասենք դասախոսը ուսանողին չի ուսուցանում որակով, ապա դա համարվում է անվտանգության խնդիր։ Եթե երեխան աղբյուրն է դու աղբամանի մեջ, դա համարվում է անվտանգության խնդիր։ Դու պատկերացրեք, բայց Իսրայելում բանակի մոտ գրանցած մարդը ղեկավար դառնա։ Ուրիշ բան կա այնտեղ, Իսրայելի բանակում մեկ զինվորի համար ամբողջ բանակը կգնա հետևից, իմանալով որ մեկ զինվորի կյանքը կրկնվելու։ Գիտեք, դա այդպես է իրաց մոտ դրված օկեբանություն, հաճախ է օրինակ վերվում Իսրայելը, Իսրայելը։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, մենք Իսրայել ուզում ենք դնել, թե ոչ։ Մենք պատրաստ ենք ընդունել այս իրողությունը, հասկանալ, որ ստեղծված է մի իրավիճակ, որտեղ մեր երկու հարևանների հետ մեր համատեղ գոյությունը պայմանավորված է բացառապես մեր ուժով, մեր հզորությունով, մեր պաշտպանվելու, մեր դիմադրելու հնարավորությունով եւ հաշտեցման որևէ ռեսուրս, իմ կարծիքով, գոնե առաջիկա 10-20 տարվա ընթացքում նրանց հետ չի լինելու։ Ինչի՞, որովհետեւ իրենք չեն դիտարկում Հայաստանի գոյությունը որպես իրենց շահերի իրացման միջոց։ Մոցելիքեր նվագարկի հայտարարությունը երրորդ նախագահի կողմից, ինչպես տեսա, լավ շատ շահարկեցին։ Եթե նկատել եք, ես նախկին նախագահների խոսքերը չեմ քննարկում, որ նրանք աստվածներ չեն։
Չէ, իրականում չէ, բազմաթիվ սխալները շատ են եղել։ Իհարկե, հատկապես որ երկրի ճակատագրի հարցն է։ Լսեք, հետաքրքիր բան կա, մեզ մոտ հանրապես մի սովորենք հիշել սխալները, թերությունները, բաստողումները, չէ, բայց երբեմն նաև պետք է հիշել նաև ձեռբերումները եւ հաջողությունները։ Դա մեզ ազգին բնորոշ չի, հարեր չի, մի քիչ խոսում ենք բաթի մասին, իրականում սխալներ եղել է։ Ես ինքս էլ համաձայն չեմ եղել երրորդ նախագահի այդ պոզիցիոնային մոդելի հետ, որ ի սկզբանե տրամադրվածություն կար, ինչ որ բան զիջել, ինչ որ բանի դիմաց, եւ ինչ որ բանի դիմացը պետք է այնքան բարձր լիներ, որ մենք պատրաստ լինենք դրա դիմաց ինչ որ բան տալ։ Սա իմ կարծիքով արդեն զգում է, ճշնամին զգում է հակառակորդը հակվածությունը հարցի լուծման եւ դրանից բնականաբար օգտվում է։ Էլեմենտար բան ասեմ ձեզ, տեսեք, 11 թվականից ասում են, որ Ալիևի առաջարկությունը 5 միլիարդ դոլարով, այսպես ասած, այդ 7 շրջանները հանձնելու այդ ծրագիրը։ Ինչ է դա ներկայացնում իրենց, Ալիևն առաջարկում է, որ իրենք եղել է պատերազմում են, չենք հաղթեպարտվել, են տարածներ են կորցրել, միևնույնն է, միջազգային իրավակարգը պարտադրելու այդ տարածները ինչ որ պայմանի վերադարձնել։ Եկեք ես պատրաստ եմ ձեզ տրամադրեմ այդ գումարը, այդ գումարով դուք բաժանեք ժողովրդին, տնտեսությանը ներդրում արեք, ինչ ուզում եք, դեկար մաքուր, այդ դեպքում դուք հարցը լուծեք, դեղավ դրա փաստական ապացույցը, որ Լուկաշենկոն երրորդ նախագահին ասեց, որ բայց չէ, որ քեզ ինքը առաջարկել է այդ 5 միլիարդ, եղավ պատասխանը, ես 6 եմ առաջարկում, թող ինքը հրաժարվի, այնուհետև եկանք հասանք մի իրավիճակի, որ Հայաստանի այս հեղափոխակարգ իշխանությունը, իմ ավելի ստույգ ձևակերպումը գործակալական ցանցը այդ առաջարկությունը ևս ստացավ, եւ դու պատկերացնում ես այս սուբյեկտի դեմքը եւ հայացքը այդ թիվը տեսնելիս, որ վստահ եմ, որ անմիջապես ես արդեն պատկերացնում եմ, տեսնելով թե ինչ տեղի ունեցավ Արցախի հետ։ Մենք ունենք հետեւյալ իրավիճակը, փաստ, այդ առաջարկությունն արվել է, համար 1։ Փաստ, այդ առաջարկությունը մերժվել է երրորդ նախագահի կողմից։ Փաստ, համար 3, առաջարկությունը արվել է Նիկոլ Փաշինյանին։ Հայտնի է, թե ով է փոխանցել այդ առաջարկությունը։ Հայտնի է, որ դա ընդունվել է այդ առաջարկությունը։ Համաձայնություն եղել է, չգիտեմ, որ դա պետք է ապացուցի բարութ իրականացնող մարմինը պետական դավաճանության հիմքով հարուցվել իրական գործում։ Փաստ համար 6, այն ինչի համար, որ առաջարկվում է այդ գումարը, վերադարձվածը Ադրբեջանի։ Ո՞նց է պիտի շուտով պետք է հրապարակվել պարոն Ղազինյանը, եւ այդ դեպքում ինչ որ բանը կասեցնեին, ասեն, եթե ինչ որ միսրիկա է, այսպեսի առաջար, եթե միսրիկա փոխվի։ Ես խոսեցի ընդամենը փաստերի մասին։ Հիմա, որպեսզի մենք հասկանանք, արդյոք այն առաջարկը, որ արվել է եւ դրա դիմաց ինչ որ պահանջվել է, ստացվել է, գործողության մեջ մտել է, թե ոչ, ես կարծում եմ դա շատ արագ կպարզվի, երբ որ իշխանությունը փոխվի կամ այս իշխանության պայմաններում հարուցվի քրեական։ Հա, սպասվում է հանրահավաք, հույս ունենք մեծ հանրահավաք, ինչու պիտի ժողովրդը գա, խնդրեմ ձեր կոչը հանրությանը։ Սիրելի հայրենակիցներ, մենք արդեն 4 ամիս է գրեթե ամենօրյա ռեժիմով եւ փողոցային եւ ասենք կուլիսային, կաբինետային, հանրային տարբեր հարթակներում պայքարում ենք այս իշխանության մեկուսացման, այս իշխանության պայմանական հեռացման համար։ Հասկանում եմ, որ շատերի մոտ տպավորություն կա, որ միգուցե սա պայքարի իշխանության համար, որ այսպես հաճախ փորձ է արվում մանիպուլացնել եւ ներկայացնել սա որպես աթոռակռիվ, դա հատկապես անում են իշխանությունները։ Հավատացեք, այսօր պայքարելու իշխանության համար, պայքարելու աթոռակռվի որևէ իմաստ եւ դրամաբանություն չկա, որովհետև ես չեմ նախանձում ապագայի իշխանությանը, հնարավորությունները խիստ սահմանափակ են, ռիսկերը, մարտահրավերները, խնդիրները ահռելի։ Այսինքն դա մահապարտի աշխատանք է լինելու, եւ պետք է շնորհակալություն հայտնենք այս մարդուն, ով կհամաձայնվի այս ճգնաժամային իրավիճակում ստանդել պետության ղեկավարումը, պատասխանատվությունը։ Հետևաբար բոլոր այդ կոչ եմ անում, մի կողմ դնել ձեր բոլոր հույզերը, մի կողմ դնել ձեր բոլոր գաղափարները, ձեր բոլոր ընկալումները այս անձի կամ այն անձի նկատմամբ, այս քաղաքական ուժի կամ այն քաղաքական ուժի նկատմամբ, սա իշխանության համար պայքար չի, սա պայքար է մեր պետության, մեր երեխաների իրենց հայրենիքում ապրելու, ստեղծագործելու եւ ուժեղանալու իրավունքի համար։ Մեր հայրենիքը հանձնվում է մաս առ մաս, ինչ պահանջեն թուրքերը, վստահ եմ մեր իշխանությունները տալու են, ամեն օր ավելացվում է արտաքին պարտքը, արտաքին պարտքով կառուցվում են ճանապարհներ, որոնք ձեզ ներկայացնում են որպես իշխանության աշխատանք, դուք եթե այսպես ուրախանում եք, տեսեք
այս նոր իշխանությունները ճանապարհ են սարքել։ Ձևը բոլորը գիտեին, պարտքը վերցնենք, ճանապարհը սարքել։ Դա աշխատավարձ է, ես էսպիսի բան չի եղել։ Դա բարդ բան չի, արտաքին պարտքը ավելացնենք աշխատավարձին։ Հասկանում եք, մենք ինչի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք Հայաստանի պատմության մեջ ամենադավաճանական խմբի իշխանության հետ։ Այս իշխանության հերացումը մեր բոլորի, մեր երեխաների համար է արվում։ Վստահեցնում եմ ձեզ, մենք ունենալու ենք հաղթանակներ, մենք ունենալու ենք ձեռքբերումներ, մենք կորցնելու այլևս ոչինչ չունենք, կորցրել ենք ամենաթանկ և նվիրականը մեր երեխեքին, մեր ծնողներին, մեր եղբայրներին, այլևս կորցնելու ոչինչ չունենք։ Խնդրում եմ ձեզ, որոյից պահանջում եմ, կոչ եմ անում վաղը լինել Ադրբեջանի հրապարակում ժամը 3-ին, մասնակցել և ցույց տալ ձեր բողոքի ձայնը բարձրացնել ընդդեմ այս պետական դավաճանների խմբի։ Սպասում եմ ձեր բոլորին, ես ինքս էլ լինելու եմ այնտեղ, մենք միասին հաղթելու ենք։ Շնորհակալություն, մենք ուղիղ եթերում ենք, իմ հյուրն էր Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանը, շարժումը ձևավորվել է, հույս ունենանք, որ վաղը մեկ այլ առաջ կլինի, խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում, շնորհակալություն։